Ամեն մեկը տոնի ձեր պատմությունն է 2016 թվականի ապրիլի սկիզբ բոլորի մոտ տարբեր էր, բայց բոլորս այն հիշում ենք, գրում է լրագրող Սյունակագիր Սյունե Սևադան։ Երկու տարի առաջ մղկտում էինք Ռոբերտ Աբաջանի համար, փնտրում Ադամ Սահակյանին ու ուրախությունից աջուձախ իրար պաչպչում Շուլի Հակոբյանի համար։ Որն ասես, որը գրես, որ հերոսին ու զոհին հիշես, որ քայլերից խոսես, անծանոթ մարդկանց վիրավոր երեխեքի համար տներում ճաշ սարքելն ու հիվանդանոց հասցնելը, տղերքի ավտոբուս նստելուց առաջ պարելը, այստեղի կանանց առաջին օգնություն սովորելու մեծ ցանկությունն ու պատրաստ լինելը, ամեն պահի արագ սովորելու ու սահման գնալու։ Շուլի Հակոբյանը, որը քառորյա պատերազմի ժամանակ ապրիլի 4-ին կես ժամում 3 տանկ էր խոցել Թալիշի ուղղությամբ հակառակորդի հարձակումը հետ մղելիս, մեր հյուրն է այսօր։ Ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկ հաղորդաշարում մեր մյուս հյուրը Հարություն Բադալյանն է, որը ըստ Վիկիպեդիայի 2015-ի օգոստոսին շփման գծում բախումների սրացման ժամանակ ականանետով ոչնչացրել էր զինաբազաններից մեկը, իսկ 2016-ի փետրվարին դիրքերից մեկը։ Մեր երկու հյուրերն էլ ցուցաբերված բացառիկ քաջության և արիության համար արժանացել են մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը այսօրով։ Շուլի, մի հարցազրույցում դուք ասել էիք, որ այս ապրիլյան քառորյան լավ դաս էր, մարտավարական, ծառայողական, իսկ ամենակարևորը կյանքի դաս։ Դուք երևի հետևել եք այսօր այս իրադարձությունների երկրորդ տարելիցի օրը, ամենաշատը հնչում է թե այն հարցը, թե արդյոք այդ դասերը ապրիլյան պատերազմի մենք քաղել ենք և արվել են այն փոփոխությունները, որոնք պետք է տեղի ունենային, ձեր կարծիքով արվել են։ Ողջույն ձեզ, նախ շնորհակալություն ձեզ մոտ հյուրընկալելու համար։ Դասերը քաղվել են, բայց նախ մենք պետք է հասկանանք այդ դասերը ինչ չափով են քաղվել և կոնկրետ այդ ոլորտները, ում վերաբերվում է այդ դասերը քաղվել են, թե ոչ։ Այո, իհարկե շատ լավ հնարավորություն էր մարտավարական առումով, բարոյական առումով և շատ դիկ առումներով գործնական հնարավորություններ, բայց մեծ ցավ այն էր, որ մենք շատ թանկ վճարեցինք, ամենաթանկ ձևով վճարեցինք մեր մարտական ընկերների, մեր երիտասարդ անմահերոսների կյանքի գնով վճարեցինք։ Չեմ ուզում ասել, որ ընդհանրապես հետևություններ չեն արվել, բայց կուզենամ ևս մեկ անգամ, ինչպես Սյունեն է նշել իր Facebook-յան գրառումում, ևս մեկ անգամ փորձենք ինքներս մեզ մեր մեջ հիշեցնենք, որովհետև մենք իրավունք չունենք մոռանալու, քանի որ մենք այսօր ենք գտնվում այդ իրավիճակում և դա մեր համար մեկ խնդիրն է, մեր ապագայի, մեր երկրի անվտանգությունն է, և մենք պետք է բոլորս զգոն լինենք, ինչպես զինվորը խրամատում, դա ուղղակի պետք չի հասկանալ, բառացի մենք չպետք է քաղաքում զենքով մանգանք, ուղղակի մենք պետք է գիտակցության լինենք, որ ամեն պահի սա կարող է կրկնվել, քանի որ մենք ունենք ռեալ հակառակորդ և պատերազմող երկիր ենք։ Մի քիչ ավելի ուշ ավելի նորից կխոսենք դասերի մասին, բայց հարություն մի մեջ բերում էլ ուզում եմ անել քո հրապարակումից, դու երբ որ անդրադարձել էիր 2016-ի ապրիլյան համախմբվածությանը, ասել էիք, որ քաղաքացիների մեջ միասնականությունը այսօր մի քիչ թուլացել է, սակայն բանակում է պահպանվել։ Մի քիչ մանրամասնենք, հա, թե այն համախմբվածությունը, որի մասին էլի խոսում էր, այն ինչի մեջ բերեցի Սյունին, այսօր ինչ չափով է պահպանված քաղաքացիական կյանքում։ Այո, քաղաքացիական կյանքում ասեմ, որ հա, 16-ի ապրիլին բոլորը միասնական դարձան, բոլորը համախմբվեցին, բայց այդ ամենից հետո մեր ազգը, հա, սովորաբար պատերազմի վաղ պետք է միասնական լինի և միասնական ձևով պահպանի ու պաշտպանի սահմանները, բայց այ խաղաղ ժամանակահատվածում, ճակերտավոր ասած խաղաղ, այն բաժանվում է, այժմ թուլացել, ես ինքս այդ միասնությունը չեմ նկատում, ես ինքս այստեղ չեմ եղել մեր ժամանակահատվածում, բայց ոնից պատմում են, թե ոնց էր մեկը մյուսի հետ վերաբերվում, ինչ ժերմոնրեն էին իրար հետ շփվում, դա ես այժմ չեմ նկատել։ Այդ իսկ պատճառով հիմա թուլացել է, հիմա այդ միասնականությունը չկա։ Միշտ վտանգի պահին է։ Միշտ վտանգի պահին է այդ միա, այխր մենք կարող ենք չէ խաղ ժամանակ, որ այդպես միասնական լինենք, մեր ազգը շատ ու շատ բարձունքների կարա հասնի, ոնց որ հաղթեց երկու անգամ մեզ թշնամուն, նույն ձև կախտի ամեն դժվարություն։ Լավ, էլի դասերի մասին, հա,
ես ենթադրում եմ, որ դուք հետևել եք այն մեղադրանքներին կամ կշտամբանքներին, որ եղել է ապրիլյան պատերազմի կապակցությամբ, ասում էին, որ խնդիրներ կա դիզվառելիքի, փամփուշտների քիչ լինելու, թիկունքից օգնության հասնելու իմաստով։ Տեսեք, հիմա ասում եմ, որ կատարվածից 2 տարի առաջ առաջնագիծը կարգի է բերվել, նոր սարքավորումներով է համալրվել, ես չգիտեմ, որքանով եք դուք հիմա հետևում են ամեն ինչին, ինչ որ կատարվում է բանակում եւ մասնավորապես դիրքերում։ Ինչ կտեսնում եք փոփոխություններ երկուսի տեղ ուղղված։ Փոփոխությունները միանշանակ կան։ Հիմա տեսնենք, ընդհանրապես դասեր ինչպես է լինում ողել, հա։ Բանակը ստեղծվել է պատերազմից։ Եվ բանակի ամենալավ զարգացման ձևը դա պատերազմն է։ Իհարկե մենք շատ բան ենք տալիս դրա համար, շատ դաժան։ Բայց ամենալավ դասերը դա պատերազմից է դուք գալու եւ մի քանի մակարդակ ավել բարձրանալ բանակի ոլորտում, հա, ռազմական ոլորտում, եւ այնպես չի, որ փամփուշտներ կարող պակաս լինեն, ոչ, ես չափականակությամ տրվելա, որ այս ժամանակահատվածի զինվորում մարդ վարի։ Չի կարող։ Խոսքը նաեւ ապրիլի մասին է։ Խոսքը հենց ապրիլի մասին է։ Չի կարող փամփուշտ պակաս լինել կամ զենք չլինել պոստում, ես ինքս էստեղ լսել եմ եւ խնդացել եմ, որ զարմացել եմ, իմանալ թե ցաղալու էր, որովհետեւ չի կարող զենք չլինել դիրքերում, դա անհնարին բան է։ Փամփուշտն էլ կարող է, զինվորը մի քիչ շատ կրակի, հիմա իրավիճակն է այդպես պահանջում, կարող է քիչ քչանա, բայց ինքը ժամանակահատվածով ըստ չափի տրվում է զինվորի, իսկ արդեն ապրիլից հետո, ինչպես նշեցի, բանակը շատ դասեր է քավել, որ ավելի զարգացնի թե զենքի արմով, թե տեխնիկայի արմով եւ այլն եւ այլն։ Դե ես ենթադրում եմ, որտեղից քից բառան են պատմությունները, սակրավորների բահերով կռիվների հետ կապված պատմություններ ներկուցել։ Չի եղել։ Դրանք սուտ տեղեկատվություններ են հրատարակիչներից։ Մի քիչ խնդիրը գիտեք ինչու՞մն է, որ պետք է մեր հասարակությունը բամբասանքը իրականությունից տարբերի։ Այսինքն այդ բամբասանքը ինքնին ինքը խուճապ է առաջացնում ու ստաթաոդ լուրերը միանշանակ չեն կարող լավ հետևանքներ եւ բարի նպատակներ ունենալ։ Ինչ եմ ասում նպատակ, որովհետեւ շատ եւ շատ անգամներ նաեւ այդ արտահայտությունները բամբասանքները եղել են նպատակային։ Այսինքն դա մենք տեսել ենք եւ հասկացել ենք։ Ինչու՞ չէ նաեւ, այո։ Նու շատ չենք մարանում։ Իսկ խոսքը ինչ վերաբերում է կատարված աշխատանքներին, բոլորս էլ նկատում ենք, որ այսօր միանշանակ կատարվել են աշխատանքներ թե դիրքերի ամրաշինական, ինժեներական եւ նաեւ սպառազինության ոլորտում, բոլորովին վերջերս մի քանի օր առաջ Արմ Հայտեկ 2018 սպառազինության ցուցահանդես եղավ եւ բոլորս ինձ թվում է նաեւ հակառակորդ պետությունը տեսավ, թե մենք ինչ նոր հաջողություններ ենք արձանագրել։ Հայկական անօթաչու թռչող սարքեր։ Այո, շատ նորություններ կային։ Իհարկե դա բոլորիս ուրախացրեց, քանի որ դա եւս մեր մի քանի մեր այդ անվտանգության երաշխիքի հետ մի քանի տոկոսն է կազմում, որովհետև առանց զենքի այն ժամանակաշրջանում ենք ապրում, որ առանց ժամանակակից սպառազինության մի քիչ դժվար է։ Իսկ ինչ վերաբերում է այդ բայերով կռվին, ճիշտ ասած ես դեպք չգիտեմ այդպիսին, բայց եթե անգամ եղել են, ինձ թվում է բայերով ամեն մարդ չի կարող կռվել եւ դա ուղղակի է հպարտանալու առիթ է, ոչ թե քննադատելու եւ չգիտեմ մոտ ինչ որ նպատակներով լուրեր տարածել են։ Դե քանի այդ լուրերի մասին ենք խոսում, մի հարցել ու դրա կեզրափակենք, մասնավորապես քաղաքական գործիչների իրավապաշտպանների կողմից շատ է խոսվում այն մասին, որ որոշակի պաշտոնյաներ գուցե պետքա պատասխանատվության կանչվեին կատարվածի համար, բայց ոմանք ուղակի պաշտոնանք եղան, իսկ ոմանք էլ նոր պաշտոն ստացան։ Դուք տեսնում եք այդ տեսակ պատասխանատվության խնդիրին, ինչքանով որ հասցրել եք հետևել։ Գիտեք ինչպես, դա մի քիչ քաղաքական հարց է։ Իհարկե, ես ասացի, որ դա քաղաքական գործիչներից է, դուք կարող եք, դե քանի որ մենք քաղաքական ցուցիչներ ենք, ինչքանով որ sense պատկերացնենք, հա, լինում են չէ խնդիրներ, ինչ որ քարորիայում նույնպես խնդիրներ բանակի հետ կապված։ Կոնկրետ որ տեղով որ կապված էր, այսինքն որ կողմներ որ թույլ էր, որ ոլորտը որ թույլ էր բանակում, կոնկրետ անդրադարձան այդ պաշտոնանկություններ եղան հետախուզության եւ այլ հարցերում, ամենը այդ ինքան էլ քաղաքական հարց չէ, էլի կոնկրետ հետեւություններ են ժամանակ։ Ես ինձ դա եմ էլի ասում, որ ոլորտում որ թուլացում եղավ, հենց այդ ոլորտին անդրադարձան։
Շատ լավ, հիմա էլի ես վստահ եմ, որ դուք մարտական ընկերներով հանդիպում եք եւ տեղեկություններ ունեք միմյանցից։ Հարցս հետեւյալն է. տեսնում եք արդյոք, որ իրենց նկատմամբ կամ երկու տարի անցել կա նույն ուշադրությունը պետության կողմից, ժողովրդի կողմից, ո՞նց է վերաբերմունքը։ Վերաբերմունքը երկու տարի անց Վերաբերմունքը միշտ պահպանվել է, իհարկե համեմատաբար, իհարկե ապրիլի, դե այդպես է պետք է լիներ, համեմատաբար մի փոքր թուլացել է, բայց նոր իր չափը միշտ է պահպանել է, իր ժողովրդի կողմից թե ուշադրությունը, թե պետության կողմից, թե կատարված միջոցառումների, թե զոհվածների ծնողների հետ կատարված միջոցառումների, այդպիսի բաներով միշտ է։ Բայց դուք գիտեք, չէ՞, որ դժգոհություններ էլ կան, քանի որ դուք էլ Գյումրիից եք, ես ուզում եմ հենց գյումրեցի մի հերոսի եղբոր վկայություն մեջ բերել, որը ժողովրդին տված հարցազրույցում էր ասել, Տիգրան Աբգարյանի մասին է խոսքը։ Եղբայրը ժողովրդին հիշեցնեմ, որ Տիգրան Աբգարյանը իր տանկով մխրճվել ու խոցել էր հակառակորդի 3 տանկ, վերջում ինքն էլ նահատակվել էր իր տանկի մեջ։ Եվ հիմա իր եղբայրը Ժորա Աբգարյանը ժողովուրդ օրաթերթի հարցին, թե արդյոք պետությունը որևէ օժանդակություն տվել է իր ընտանիքին, պատասխանել էր, ոչ մի օգնություն չեմ ակնկալում, սա Հայաստանն է, լավ է ամեն ինչ ինքս անեմ, կարծում եմ դա է ճիշտը, պետությունից ակնկալում ենք միայն վերաբերմունք, թեկուզ մի զանգ, որ գոնե զանգեն հարցնեն ո՞նց եք։ Նաև այսպիսի բաներ կան, չգիտեմ։ Սա մասնավոր դեպք է, ճիշտ ասած ես Աբգարյանների ընտանիքին անձամբ եմ ճանաչում, ես էլ ինքս գյումրեցի եմ, անձամբ եմ ճանաչում նաև Ժորա Աբգարյանին։ Ինչ մնում է վերաբերմունքին, ճիշտ ասած ճանաչելով Ժորային, երևի թե ինչ-որ մի բանից վրդոված է այդ արտահայտությունը արել, ճիշտ ասած չգիտեմ կոնկրետ ինչի, որ դեպքի մասով է այդպես արտահայտվել, բնականաբար կզրուցեմ իր հետ, բայց ես ինչքան նկատել եմ, եղել է վերաբերմունք եւ պաշտպանության նախարարության կողմից, դե բնականաբար որպես պետական անուն, հա, պետական կառույց ուժային, ես նկատել եմ եւ այդպիսի դեպք չգիտեմ, որ ինչ-որ անտեսվեն կամ չգիտեմ ինչ լինեն։ Կարծեմ նույն Ժորա Աբգարյանը հիմա մաշված անվադողեր է նաև հավաքում ու տանում է առաջնագից, էլի բազմաթիվ այդ տեսակ նախաձեռնություններ կան, չգիտեմ, լվացքի մեքենա, բանակին աջակցության տարբեր ակցիաներ, դրանց ինչպես եք վերաբերվում։ Միանշանակ լավ, շատ լավ, որովհետև ամեն տիպի աջակցությունը բանակին, ուշադրությունը զինվորին, ես միշտ ասել եմ զինվորին, պետք է միայն ուշադրություն, հավատացեք զինվորին և ուշադիր եղեք նրա կատմամբ, թե զինվորի հանդեպ ուշադիր ես լինում, տեսնում է, թե ոնց է իր ազգի մասին մտածում, զինվորի մասին խոսում, զինվորի մասին հպարտանում զինվորով, այդ զինվորին չի կարող հաղթել և որևէ թուրք։ Ես զգուշանում եմ, որ ես ձեզ էլի քաղաքական հարց եմ տալու, բայց ձեր իրավունքն է պատասխանել այնպես, ինչպես ցանկանում եք, տեսեք էլի ապրիլյան պատերազմի հետ կապված ամենախոցելի հարցերից մեկը դարձավ Ռուսաստանի կողմից Ադրբեջանի զենք մատակարարելը։ Ինչ եմ հիմա այս հարցը տալիս, որովհետև պատերազմից 2 տարի անց կարծես թե ինչ-որ որոշակի վերանայումներ են արվում, հա, վերջին շրջանում Ռուսաստանի պետական դումայի 2 ներկայացուցիչներ, որոնք այցելել էին Հայաստան, իրենք ասել էին, թե վերանայելու են Ադրբեջանի զենք մատակարարելու քաղաքականությունը, նախ Կոնստանտին Կասաչովն ասաց, թե Ռուսաստանն այլևս նախքին ծավալով զենք չի մատակարի, հետո նաև Զատուլինը ասաց, որ մենք արել ենք հետևություններ կապված տարածաշրջանում զինատեսակների հավասարակշռության խախտման հետ և տրամադրել ենք Հայաստանին ամենաժամանակակից պաշտպանական միջոցներ, որը հնարավորություն եք ունեցել տեսնել զորահանդեսի ժամանակ։ Չգիտեմ, հետևել եք այս հայտարարությունները և ինչպես եք դրան գնահատում։ Ճիշտ ասեցա, հետևել ենք, ես լսել եմ, որ Ռուսաստանն ասել է, որ նույն քանակությամբ զենք չի տրամադրելու, բայց հետո չգիտեի, որ նորից նույն քանակությամբ զենք է տրամադրում Ադրբեջանին, դե դրանով իսկ մենք ինքներս մտածելու բան չունենք, քանզի մեր զենքերն էլ պակասը չեն, մեր զենքերն են շատ լավը, ցուցահանդեսին երևաց, թե ինչ ուժի սպառազինություն ունենք մենք, այդ առումով
մեր զինվորները, այսինքն այդ առումով եւ քաղաքացիները մտածելու բան ընդհանրապես չունեն, որովհետեւ զենքը նախ ինքը զուտ տեխնիկա է։ Ինքը զենքը զուտ տեխնիկա, ինքը դնես չի կրակի։ Միջև այն խելամի զինվոր ձեռքը չվեկալ եւ կրակի ճիշտ եւ դիպուկ, այն վնաս պատճառել ուղղակի չի կարող։ Նույնը քարոյայի վաղ տեղ ունեցավ, հա, գիտենք չէ, ինչքան մեծ քանակությամբ ինքը հրետանի օգտագործեց, բայց հիմնականում դիպում էր հարակից տարածքներում։ Այսինքն խելամի զինվոր այդ զենքի արչեվ չկար։ Այդ պատճառով նախ Ադրբեջանը պետք է խելամիտ զինվոր դասիակ, ինչ որ իր ամոթ չի ստացվում եւ չի ստացվել, որովհետեւ ինքը նախ եւ առաջ օրինակ չունի, որպեսզի այդպիսի խելամիտ զինվոր դասիակի։ Եվ երկրորդ, Ադրբեջանը միշտ իր ուժը դրել է միայն զենքի վրա եւ միշտ ինքը պարտվել է միշտ պարտվողի դերում լինելու։ Լավ, ապրիլյան պատերազմի մի դասերից մեկը, չեք կարծում, որ նաև այն է, որ այնուամենայնիվ այդ խնդրի հնարավորինչափ շուտափույթ պիտի կարգավորվի, որովհետև ինչքան է հնարավոր, այն կողմում էլ են ձեր տարեկիցները, դուք էլ եք, տեսնում եմ, որ ոնց որ ժամանակից շուտ մեծացել եք, չպիտի տենց լինի։ Մոդենինգ իսկապես պետք է ամեն ինչ արվի, որպեսզի խաղաղ ձևով ամեն ինչ կարգավորվի, բայց միանշանակ հողերը չհետ տալու։ Միանշանակ, այո, բոլորս էլ խաղաղության կոմունակիստներ ենք, որովհետև մեր ազգաբնակության զգալի մասը այդ խաղաղության կոչված այդ արժեքը իր սեփական աչքի վրա է զգացել, անմիջական մասնակցություն ունենալով 90-ականների պատերազմին, ապրիլյան պատերազմին։ Ապրիլին էլ մենք խաղաղություն ցանկացող դիրքապահ զինվոր ենք, ով խրամատում կատարում են մարտական հերթապահություն։ Բայց ինչի մասին է խոսքը, եթե մենք իրականում ունենք հակառակորդ, ով ընդհանրապես չի ուզում խաղաղ ձևով լուծել այս հարցը։ Իսկ ինձ թվում է, ուրիշ այլ պատասխան, ուրիշ այլ արարք չկա անելու, քան պատասխանել հակառակորդին արգելած դեպքում կրկնակի եռակի անգամ։ Իսկ ինչ մնում է Ռուսաստանի զենք մատակարարելուն, ճիշտն ասած, մենք իշխանել քննադատենք, իշխանել փորձենք հասկանանք ինչու է մատակարարում եւ այլ այսպես ինչուները մեր մեջ փորձենք քննարկելով պարզել, դրանից ոչ մի բան չի փոխվելու։ Սա իրականություն է, որը մենք ունենք։ Եվ ապրիլին մենք նաեւ հասկացանք, որ մենք պետք է ուժերը ի մեր հույսը մեր վրա դնենք եւ ունի տրամադրում է զենք, մենք ոչ թե ուրախ ենք, մենք ավելի շատ պետք է պատրաստենք եւ ասեմ, որ պատրաստվում ենք։ Եվ ընդհանրապես պետք չէ այդ քայլից խուճապի մատնվել կամ ժամանակ ծախսել, հա, շատ են սիրում ժամանակ ծախսել այդ քննարկումների եւ ինչի վրա։ Ուղղակի պետք է գործնականում ռեալում տեսնել, որ իրականությունը որն է։ Շատ լավ, ես վերջում մի հարց շատ կարճ, երկուսն էլ ձեր հարցազրույցներում ասում եք, որ Արությունը ասել էր, որ մարտական գործողություններից հետո կյանքի ընկալումներում է շատ բան փոխվել, Շուլին ասել էր, որ պատերազմից հետո կյանքն ավելի արժևորվել, փոխվել են կյանքի, հայրենիքի եւ մնացածի մասին ունեցած պատկերացումները, ինչպես են փոխվել, ասենք ու եզրափակել։ Ինչպես պատերազմից հետո գաղափարն նախ եւ առաջ փոխվում, դու ամենի խորին մասը ես վերաբերվում եւ ինչպես են փոխվել այդ գաղափարները։ Եթե մենք այն ժամանակ ունենք մի նպատակ մեզ համար, այժմ ես փոխանցվել է նաև այն զովաս տղաների նպատակները եւ մեր կյանքը ավելի արժեվորվել։ Մենք պատասխանատու չենք մի կյանքի համար, մենակ մեր կյանքի համար, մենք պատասխանատու ենք նաև այդ տղաների համար, որ իրենց նպատակները թողել են մեզ։ Եթե մենք նախկինում մեկտելով ծառայության, լսելով մեր ավակ սերնդին, ասում ենք, որ իրենց կիսած թողած գործը պետք է շարունակվի, այսօր մենք այդ արտահայտությանը եւ այդ միններ, հա, միջավայրին ավելի մոտ ենք, այսինքն նաև մենք ունենք մեր մարտական ընկերների, անմահերոսների կիսաթողած գործը շարունակելու պարտավորություն մեր վրա վերցրած, ինչու՞ նաև մեր կիսաթողած գործը շարունակելու։ Ինձ թվում է ամբողջ հայ ազգի մոտ, ամեն մեկի մոտ, չգիտեմ ո՞ր չափով, բայց ինչ չափով, ինչ գնով, բայց փոփոխություններ եղել են։ Եվ շատ դեպքերում շատ դրական հետևություններ են եղել, եւ ես շատ ուրախ կլինեմ եւ հույս ունեմ, որ
հետևություններ կլինեն այդ ամենից։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկում այսօր հանդիպեցին ապրիլյան քառորյա պատերազմի մասնակիցներ, մարտական խաչի երկրորդ աստիճանի իշխանշանի ասպետներ, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ուսանող Հարություն Բադալյանը և Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի ուսանող Շուլի Հակոբյանը։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։